Ապրիլյան պատերազմից հետո Սարգսյան-Ալիևը առաջին երկու հանդիպումները կայացան ժամանակագրական բավական կարճ ժամանակահատվածում՝ մոտ 2 ամսվա ընթացքում Վիեննայում եւ Պետերբուրգում։ Նպատակը ըստ էության ոչ թե հակամարտության կարգավորման շուրջ բանակցելն էր, այլ պարզապես բանակցելու համար պայմաններ ապահովելը։ Խոսքը առաջնագծում իրավիճակի կայունացմանն էր վերաբերում։ Այս հարցերը առաջնային հրճակվեցին Վիեննայում, իսկ Պետերբուրգյան հանդիպման ժամանակ մնացին տողատակում, դրան դեմ էր Բաքուն, ում համար շփման գծում կայունությունը կնշանակեր ռազմական շանտաժի գործիքներից հրաժարվել։ Երևանի համար կայունություն հաստատելը բանակցությունները վերսկսելու պայմաններ, որը ըստ էության ընկալելի էր նաև միջնորդ երկրների համար, իրարամերժ կարծիքները մոտեցնելու համար բավական երկար ժամանակ պահանջվեց։ Պետք է ուշադրություն դարձնենք հանգամանքին, որ Սանկտ Պետերբուրգի 2016 թվականի հանդիպումից հետո ակտիվ խոսակցություններ կային, որ երրորդ հանդիպում է նախատեսում եւ այն պետք է անցնի Ֆրանսիայի միջնորդությամբ, դա տեղի չունեցավ։ Հետո իհարկե իրավիճակն այնպիսին էր, որ հանդիպման անհրաժեշտություն պարզապես չկար։ Ես կարծում եմ պաուզան պայմանավորվեց դրանով, որ կողմերը միմյանց ասելիք պարզապես չունեին եւ կողմերի միջև երկխոսության թեմա չէին կարողանում գտնել նաև միջնորդները։ Պետերբուրգյան հանդիպումից հետո անցավ մոտ 1.5 տարի մինչև Ժնևյան հանդիպումը։ Այդ ընթացքում միջնորդներին հաջողվեց Սարգսյան-Ալիև հանդիպման համար որոշակի օրակարգ ձևավորել։ Ես կարծում եմ այո, կար այդ թեման եւ միջնորդները որոշակի աշխատանք այս 1.5 տարվա ընթացքում կատարել են, որպեսզի Ադրբեջանի եւ Հայաստանի նախագահները երկխոսության նյութ ունենային։ Այդ ընթացքում միջազգային ասպարեզում, հատկապես Եվրոպայում եւ Ամերիկայում, Բաքվի նկատմամբ վերաբերմունք փոխվեց, իսկ Երևանը հայտնվեց ավելի շահեկան վիճակում՝ միաժամանակ արևմուտքի եւ արևելքի հետ համագործակցելու հազվադեպ հնարավորությամբ։ Եվրոպան շուտով ամենայն հավանականությամբ Հայաստանի հետ կկնքի պայմանագիր, որը մի համաձայնագիր, մի փաստաթուղթ, որի գլխավոր բովանդակությունն այն է, որ Եվրոպան համակրում է Հայաստանին և որ Եվրոպան ընկալում է Հայաստանը որպես եվրոպական քաղաքական ու քաղաքակրթական արժեքներին բավարարող երկիր, այդ արժեքներին բավարարող պետություն։ Եվ ինչն է հետաքրքիր, որ այդ նույն մեսիջները, այդ նույն ուղերձները մենք ստանում ենք Միացյալ Նահանգներից այն օրերին, երբ Հայաստանում ընթանում էր ՀԱՊԿ-ը, ուրեմն զորավարժությունները։ Հենց նման պայմաններում կայացավ Սարգսյան-Ալիև հետապրիլյան երրորդ հանդիպումը Մինսկի խմբի համանախագահների լրիվ կազմի և ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպշիկի մասնակցությամբ։ Ընդլայնված կազմով բանակցություններից հետո կայացել է Հայաստանի և Ադրբեջանի նախագահների առանձնազրույցը, թե ինչ հարցեր են եղել Ժնևյան օրակարգում, պարզ է դառնում Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների և Մինսկի խմբի համանախագահների համատեղ հայտարարությունից, հակառակ Ռուսաստան արևմուտք չդադարող հակասություններին Արցախի պարագայում մոտեցումը գոնե հրապարակային մակարդակում միասնական է։ Հանդիպումն անցավ կառուցողական մթնոլորտում, նախագահները համաձայնեցին միջոցներ ձեռնարկել բանակցային գործընթացն ակտիվացնելու ուղղությամբ և հավելյալ քայլեր ձեռնարկել նվազեցնելու լարվածությունը շփման գծում։ Համանախագահներն իրենց գոհունակությունը հայտնեցին երկար ընդմիջումից հետո տեղի ունեցած այս ուղիղ բանակցությունների կապակցությամբ։ Նրանք պատրաստակամ են մնում աշխատելու կողմերի հետ Ղարաբաղյան հակամարտության խաղաղ բանակցային հանգուցալուծման միջնորդության ուղղությամբ։ Որպես հաջորդ քայլ, մոտ ապագայում համանախագահներն աշխատանքային հանդիպումներ են կազմակերպելու արտաքին գործերի նախարարների հետ։ Վկայում ես այն մասին, որ բանակցությունների ընթացքում, հանդիպման ընթացքում քննարկվել է քաղաքական այն օրակարգը, որը ժամանակին մշակվել եւ առաջադրվել էր հայկական կողմից հենց ապրիլյան պատերազմից անմիջապես հետո։ Այսինքն, ըստ էության խոսվել է Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունների մասին եւ նաեւ այն մասին, թե ինչ է պետք, ինչպես կարելի է հասնել նա, որպեսզի Ադրբեջանը վերջապես սկսի կատարել այդ պայմանավորվածություններ։ Հանդիպման ավարտից րոպեներ անց դրա բովանդակությունից որոշ մանրամասներ բացահայտեց Հայաստանի նախագահը Շվեցարահայ համայնքի հետ հանդիպմանը։ Որևէ կոնկրետ պայմանավորվածություն չունենք խնդրի լուսման տարբերակների մասին, բայց պայմանավորվել ենք, որպեսզի միջոցներ ձեռնարկենք լարվածությունն էլ ավելի թույլատրելու, որպեսզի առաջնագծում չունենանք զոհեր, պետք է ասեմ, եւ Ադրբեջանի նախագահը եւ ես դրանում խորապես շահագրգռված ենք, սակայն մի հարցում էլ ուզում եմ, որ բոլորդ վստահ լինենք, մեզ համար չկա լուծում, որը կարող է ինչ-որ կերպ խաթարել Ղարաբաղի անվտանգությունը,
Մեզ համար միակ լուծումն այն է, որ Ղարաբաղը լինի Ադրբեջանից դուրս։ Երբեք որևէ հայ ղեկավար չի կարող ընդունել այդպիսի որոշում և իրականացնել, և դրա համար մենք ամեն ինչ անելու ենք, զուգահեռ զարգացնելով Հայաստանը, տնտեսապես ամրապնդելով մեր երկիրը։ Դատելով մեկնաբանություններից հայտարարությանը հետևած, հանդիպման հետևած, կարելի է ենթադրել, որ Ալիևը Ժնևում նույնպես որոշակի պարտականությունները իրավերցրել, այսինքն խոսել այն մասին, որ նույնպես շահագրգռված է սահմանում լարվածության նվազեցմամբ և բանակցային գործընթացի առաջ մղմամբ, բայց դրան հետևած անմիջապես բանակցություններին հետևած քայլերը Ադրբեջանի կողմից ցույց են տալիս, որ ըստ երևույթին այս անգամ նույնպես մենք գործ ենք ունենալու Ադրբեջանի պայմանավորվածությունները մերժելու այդ հարատավոր պրակտիկայի հետ։ Այս հավաստիացումները Սերժ Սարգսյանի շուրթերից առաջին անգամ չեն հնչում, սակայն Բաքվի արձագանքը այս անգամ անսովոր էր, ոչ թե պարզապես փորձեցին Ժնևում բանակցված հարցերը վերաշարադրել ադրբեջանական խմբագրմամբ, այլ նեղացան, որ Հայաստանի նախագահը բանակցված հարցերից մանրամասներ է պատմել։ Որոշված էր, որ բացի համաձայնեցված կետերից այլ հայտարարություններ չեն լինելու, բողոքել էր Ադրբեջանի նախագահի արտաքին քաղաքականության հարցերով օգնական Նովրուզ Մամեդովը Թվիտերում։ Այդ բողոքով հաստատելով Հայաստանի նախագահի ասացների ճշմարտացիությունը, պատահական կամ ոչ պատահական Բաքուն թերևս իր հանրության համար բացահայտում է բանակցությունների իրական օրակարգը։ Իրենք իրենց հասարակությանը պետք է այդ հեռանկարին նախապատրաստեն, և այդ հեռանկարին ավելի վաղ Իլհամ Ալիևն է նախապատրաստել անցյալ տարի կառավարության նիստերից մեկի ժամանակ ելույթում նա պարզ հայտարել է, որ բանակցությունների կուլիսներում միջնորդները իրեն պարտադրում են, որպեսզի ճանաչի Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Ու կարծում եմ, որ ժամանակն է արդեն, որպեսզի Բաքու փակագծերը բացեն և սեփական հասարակությանը ներկայացնեն ինչն ինչոց, այսինքն ինչ է ենթադրում կարգավորումը, կարգավորումը մեր մասով ենթադրում է Լեռնային Ղարաբաղի անկախության միջազգայնացում, միջազգային այնպիսի կարգավիճակ, որը թույլ է տալու ինքնադրսևորվել որպես ինքնիշխան պետություն։ Կարգավորումը Ադրբեջանի մասով ինչպես են իրենք հասկանում, դա արդեն իրենց խնդիրն է, և ինչպես են ներկայացնելու սեփական հանրությանը, դարձյալ իրենց խնդիրն է։ Սարգսյան Ալիև հանդիպման արդիվ հոկտեմբերի 16-ին հայտարարություն է տարածել նաև Արցախի արտգործնախարարությունը, վերահաստատելով պաշտոնական Ստեփանակերտի դիրքորոշումը։ Համոզված ենք, որ բանակցային գործընթացի առաջմղման հիմքերից մեկն է 1994 և 1995 թվականների անշեղ պահպանումը, ինչպես նաև նախկինում ձեռքբերված համաձայնությունների իրագործումը, որոնք մասնավորապես վերաբերում են միջադեպերի հետաքննության մեխանիզմի ներդրմանը և ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ գրասենյակի աշխատակազմի ընդլայնմանն ու դիտարկման կարողությունների ավելացմանը։ Կարծում ենք, Ադրբեջանը Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում իրական առաջընթաց ձեռքբերելու ճանապարհին ևս մեկ քայլ պետք է դառնա լիարժեք ձևաչափով բանակցությունների վերականգնումը, դրա բոլոր փուլերին Արցախի Հանրապետության անմիջական մասնակցությամբ։ Այս պահին Ժնևյան հանդիպման միակ իրական արդյունքը Հայաստան և Ադրբեջանի արտգործնախարարների նախանշվող հանդիպման մասին պայմանավորվածությունն է։ Նախագահների և արտգործնախարարների հանդիպումների միջև ընկած ժամանակահատվածում հոկտեմբերի 19-ին շփման գծում Պաշտպանության բանակը կորուստ է ունեցել, հակառակորդի կրակոցից զոհվել է 1998 թվականին ծնված Տիգրան Խաչատրյանը։ Պարզապես այստեղ չեմ կարող չկարևորել մի նրբություն, ես կարծում եմ, որ հրադադարի այդքան կոպիտ խախտումը Ադրբեջանի նախաձեռնությունը չէ, կամ առնվազն միայն Ադրբեջանի նախաձեռնությունը չէ, և կա ինչ-որ շահառու կողմ, որին ձեռնտու չէ հայ-ադրբեջանական համաձայնությունը իր հովանուց դուրս ձևաչափում, իսկ Ժնևի հանդիպումը որևէ երկրի հովանուց դուրս ձևաչափի հանդիպումը, այստեղ արդեն Մինսկի խմբի եռանախագահություններ հանդես գալիս։ Դա Արցախի բանակի զինծառայողին ուղված պատահական կրակոց էր, թե պատվիրված կրակոց ընդդեմ Ժնևյան պայմանավորվածությունների, ցույց կտան առաջկա զարգացումները։ Վահրամ Մաթանեսյանը, սակայն, զգուշավոր լավատեսություն ունի բազմաթիվ եթեներով, գուցեներով, բայց Ժնևյան հանդիպումը հակամարտության կարգավորման գործընթացում կարող է նոր մեկնակետ դառնալ։ Ես կարծում եմ, որ Ժնևի հանդիպումը կարևոր հանդիպում էր, և իմ անձնական տպավորությամբ դա հանգրվանային է։ Եթե ֆորս մաժոր չլինի, քաղաքական ֆորս մաժոր չլինի, եթե շահառուներից որևէ մեկը չդավագրգռի, չգայթակղի Ադրբեջանին և գործընթացը շարունակվի այն տրամաբանությամբ, ինչպես ստեղծվել է, ձևավորվել է Ժնևի հոկտեմբերի 16-ի հանդիպմանը, ապա պետք է
պետք է հուսալ կամ պետք է զգուշորեն լավատես լինել, որ 2018 թվականը մենք թևակոխելու ենք դեպի քաղաքակարգավորում ավելի մեծ հույսերով, քան ասենք նախորդ, քան ասենք ընթացիկ տարում է եղել։ Նորայր Հովստեփյան, Արտավազդ Գրիգորյան, Օրգիրակի։